Հարգելի բարեկամներ, մենք հիմա գտնվում ենք Կուգարած աշխարհի Կանգարք գավառի երկրաչափական կենտրոնում։ Դա մեր հիասքանչ ոսկեպարի եկեղեցին է, որ 7-րդ դարից կանգուն է և եղել է ոչ միայն հոգևոր կենտրոն, այլ նաև երկրաչափական կենտրոնը մեր այս տարածաշրջանի։ Թուրքական ցեղերի հայտնվելուց հետո այս տարածաշրջանը պարբերաբար հայտնվել է այս օրին, այսինքն աշխարհի կենտրոնում, այսինքն պատերազմի ուրեմն կենտրոնական մասում։ Այդպես է եղել 50 տարի առաջ, այդպես է եղել 100 տարի առաջ, այդպես է եղել 500 տարի առաջ։ Մեր հիասքանչ եկեղեցին, որը նորից եմ կրկնում երկրաչափական կենտրոնն է, այսօր հայտնվել է սահմանի վրա։ Թուրքերը իրենց պապենական ձևով քայլ առ քայլ եկել են։ Այստեղով էր անցնում քարավանային ճանապարհը, Միջնադարյան, Թիֆլիսը, Դվին տանող ճանապարհը, այն ժամանակ միջազգային նշանակություն ունեցող ճանապարհ, և պատմությունից կան բազմաթիվ տվյալներ, որ առևանգել են այդտեղից, անգամ մերկացրել են մարդկանց։ Այդ ճանապարհը անցնում էր ԳԱԿ գավառին, այս ուրեմն ուղությունով։ 100 տարի առաջ նորից ոսկեպարը հայտնվել էր ծանր իրավիճակում։ Մեր երջանկահիշատակ նախնիները այս տարածքը մաքրեցին այդ ցեղերից, և այն ժամանակ դեռ գողություն չուներ ադրբեջանական ինչ-որ պետություն, այն ժամանակ կար ռուսական ներկայացություն, բոլշևիկյան, որոնք հաստատեցին, որ սա է սահմանը։ Հետագայում ու այդ սահմանագիծը նորից ազերիների կողմից պապական ձևով քայլ առ քայլ եկան ու եկան, և սրանից 50 տարի առաջ նորից ստեղծվեց մի այսպիսի իրավիճակ, որ մեր տարեցները կհիշեն, մեր Կարեն Դեմիրճյանը եկավ այստեղ և ասեց, որ այդ վանքի մոտ էս ուրեմն թաղը պետք է հիմնեն, ինքնել օժանդակեց և այլը։ Նրանից հետո թե ինչ եղավ, մենք արդեն գիտենք, 91 թվականին մայիսին ուրեմն հանրահայտ կոլցե օպերացիայի շրջանում մենք զոհ ունեցանք ամսի 4-ին, ամսի 6-ին, նրանից հետո առևանգումներ ունեցանք այստեղ։ Եվ այսօր մենք հայտնվել ենք նորից նույն կոտրած դաշտակի առաջ, եթե այսպիսի սահմանազատում լինի։ Այս սահմանազատումը, որ արվել է և որ ուզում են անեն, չի ընդարկվում ոչ մի օրենքի, ոչ պատմական, ոչ սոցիալական, ոչ էթնիկական, ոչ բնական, ոչ մեկի չի ընդարկվում։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, ես գնում եմ կանգնեմ ոսկեպարի եկեղեցու առաջը, թող գան միջազգային դիտորդներ, միջազգային դիվանագետներ, թուրքեր, ռուսներ, ովքեր ուզում են գան, ես բոլորին ապացուցեմ, որ այս ինչ անում են նոր պատերազմ ստեղծելու համար, որը մենք թույլ չենք տալու։